Տեղափոխությունների բերած մյուս առանձնահատկությունը ներքին բաժանար գծերն են, որ առաջանում են փոփոխություններից հետո։ Ընդ որում հատկանշական է, որ ինչքան խորն են լինում փոփոխությունները, այնքան անհաղթահարելի են դառնում ներքին բաժանումները։ Դասական հեղափոխությունները, ֆրանսիական, ռուսական և մնացյալը, քաղաքացիական պատերազմից հետո ունեցան նաև արտագաղթի ալիքներ, երբ մեծամասնության կողմից մերժված խմբերը ստիպված եղան հեռանալ իրենց հայրենիքներից։ Ամերիկյան հեղափոխությունից հետո հյուսիսի ու հարավի միջև բաժանարար գծերն աստիճանաբար սկսեցին խորանալ։ Նախ արժեքային տարբեր ընկալումներ և կենսաձևեր կային, որոնք վերածվում էին քաղաքականության։ Ընդհանուր համակեցության պայմաններում գյուղատնտեսական հարավն ու արդյունաբերական հյուսիսը չէին ինտեգրվում, ու դա արտահայտվում էր կենտրոնական իշխանության թուլացմամբ, ինչն էլ ի վերջո հանգեցրեց քաղաքացիական պատերազմին։ Հատկանշական է, որ նույնիսկ պատերազմից հետո, թեև հաստատվեց կենտրոնաձիգ իշխանություն, այդուհանդերձ հյուսիսի ու հարավի տարբերությունները չ վերացան։ Капиталисты Англии, Америки, Франции ведут войну против России. Они помогают деньгами и военными припасами русским помещикам, которые ведут против советской власти войска из Сибири, Дона, Северного Кавказа. Շատ ավելի արյունոտ էր ռուսական հեղափոխությունը, որը տարբեր գիտնականների կարծիքով նաև եվրոպական և ասիական ռուսաստանների հակամարտությունն էր։ Ըստ այդ տեսության, ցարական ռուսաստանում մշակութապես իրար հակադիր երկու օրգանիզմ կար, որոնք համատեղելի չէին։ Փետրվարյան հեղափոխությունից սկսած շարժումը շարունակվեց հոկտեմբերյան դեպքերով, ապա քաղաքացիական պատերազմով, որն ավարտվեց 1922 թվականին։ Ընդ որում, հոկտեմբերից կես տարի չանցած հեղափոխական նախկին դաշնակիցները սկսեցին ոչնչացնել իրար։ 8-ից 13 միլիոն մարդ զոհվեց, 2 միլիոն մարդ արտագաղթեց, ավելին ներքին ցնցումները շարունակվեցին ևս 15 տարի։ Орлёнок, орлёнок, взлети выше солнца, и степи с высот огляди. Навеки умолкли весёлые хлопцы, в живых я остался один. Նմանատիպ դեպքեր եղան նաև Հայաստանում, անկախացած ու պատերազմի մեջ գտնվող երկիրը բաժանվեց կուսակցականների միջև, թեև մայիսյան ապստամբությունից հետո օրինակ Նիկոլ Աղբելյանը հայտարարում էր, որ մահապատիժը հարիր չէ հայ ժողովրդին, այդուհանդերձ հետո իշխանության եկած բոլշևիկները այլ կարծիք ունեին իրենց հակառակորդներին պատժելու հարցում։ Էդ ինչ են ասում, որ հավատացնում են, հա, այսի ինչ են ասում, երևի հաց են ասում, հող են ասում, կռիվ չեն ասում, ծովից ծով չեն ասում։ Ողնաշարը ջարդած ժողովուրդ է, ոնց ասես կխապեն։ Նոր ժամանակներում ևս հեղափոխությունները շարունակեցին բաժանարար գծերը անանցանելի պատնեշներ սարքել։ Օրինակ, Եգիպտոսում հեղափոխությունից հետո իշխանության եկած մուսուլման եղբայրները սկսեցին ատելություն քարոզել այն ամենի հանդեպ, ինչը մահմեդական չէր։ Նույնիսկ մշակութային արժեքները հայտնվեցին լիակատար ոչնչացման վտանգի առջև։ Արաբական գարուն կոչվող հեղափոխությունների շքերթը ի վերջո հանգեցրեց մերձավոր արևելքի ամենից սարսափազ դուրս չարիկներից մեկի իսլամական պետություն անունով ահաբեկչական կազմակերպության ստեղծմանը, որը միլիոնավոր մարդկանց դժբախտության պատճառ դարձավ, բայց որը նաև օրինակ դարձավ, թե ինչի կարող են հանգեցնել ծայրահեղական բաժանարար գծերը։ Բաժանարար գծեր եղան նաև Ուկրաինայում, ընդ որում, եթե առաջին հեղափոխության շրջանում հնարավոր եղավ խուսափել քաղաքացիական պատերազմից, երկրորդ հեղափոխությունը սկսվեց հենց քաղաքացիական պատերազմով։ Հասարակության խորացող պառակտումը դարձավ ռուս-ուկրաինական ատելություն ու պատերազմ։ Տեղեկատվական, տնտեսական և իրավական հարթություններից բացի պատերազմն ընդգրկեց նաև հոգևոր ոլորտը։ Ուկրաինական ուղափար եկեղեցին անցյալ տարի ճանաչվեց որպես ինքնուրույն եկեղեցի։ Գևորգ Կեմինտերյան, Սուրանկյուն։